Զգոն եղեք խաբեությունից խուսափելու համար, Կենտրոնական բանկը զգուշացնում է։ Վերջին շրջանում ավելացել են դեպքերը, երբ հանցագործները քաղաքացիներին ներգրավում են կասկածելի ֆինանսական գործարքներում՝ օգտագործելով նրանց բանկային կամ կրիպտո ակտիվների հաշիվները, էլեկտրոնային դրամապանակներն ու քարտերը։ Հանցագործները կիրառում են դրածո միջնորդների սխեման, նրանց միջոցով ստեղծում վստահություն ու խաբեությամբ տիրանում քաղաքացիների փողերին։ Հնարավոր միջնորդներին հանցագործները հաճախ գտնում են սոցիալական ցանցերի, հաղորդագրությունների, աշխատանքի հայտարարությունների կամ առցանց ծանոթությունների հարթակների միջոցով, առաջարկելով հեշտ և արագ եկամուտ։ Կենտրոնական բանկը նշում է, որ շատ հաճախ անձինք գնում են նման գործարքների, երբեմն անգամ չգիտակցելով, որ ներգրավվում են հանցավոր գործունեության մեջ։ Առաջարկների շրջանակում քաղաքացիներին կարող են խնդրել սեփական բանկային հաշիվների, քարտերի կամ էլեկտրոնային դրամապանակներին գումարներ ստանալ, այնուհետև փոխանցել այլ անձանց կամ կանխիկացնել։ Որոշ դեպքերում պահանջվում է նաև տրամադրել հաշիվների կամ քարտերի մուտքի տվյալները։ Կենտրոնական բանկը քաղաքացիներին խորհուրդ է տալիս չընդունել այն առաջարկները, որոնց շրջանակում պահանջվում է օգտագործել սեփական հաշիվները, քարտերը կամ էլեկտրոնային դրամապանակները այլ անձանց միջոցների փոխանցման համար։ Կենտրոնական բանկը նաև հորդորում է երբեք չտրամադրել այլ անձանց քարտի տվյալները, հաշիվների մուտքանուններն ու գաղտնաբառերը, մեկանգամյա հաստատման կոդերը կամ հեռավար մուտքի հնարավորությունը։